Ասում է, թե չի սպասել նման անհյուրընկալ հասարակական ընդունելությանը, այդպիսի վերաբերմունքի պատրաստ էր գրող Կարեղ Արսլյանը։ 24-ամյա երիտասարդը տարվա և գրական աշխարհի ամենասկանդալային հեղինակն է, նրա առաջին 24 կադր վարկյան վիպակը սկզբում հրաժարվել են տպագրել, լույս տեսնելուց հետո էլ վաճառել, նրա գիրքը պարզապես դուրս են նետել գրախանութից պորնոպոեզիա և չտպագրական բառերի առատ տպագրության պատճառով։ Ամեն ինչը սկզբում շատ դժվար էր։ Եվ ծնվելը, և կուսությունից զրկում, ամեն ինչ շատ ցավերով են լինում, հետո հաճույքն է գալիս։